Խարև ձեզ, Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ռազմավարությունը սեմինար դասախոսություն օր 9-ը։ Դրա բիզոն 700 դարբա պատմություն ունեցող եկեղեցին գծարայե որպես թանգարան։ Իմ Արցախ, War Gonzon եւ Միշա Քրիքորյան Արցախյան պատերազմի մոտիվներով ներկայացուցած են դեսահոլովակ։ 2020 թվականին միջազգային շրջագայություններուցի վերջածվերը 74%-ով։ Արեմտյան Հայաստանի Վանի քաղաքիները վայրի այդ ձերուն կպաշտպանեն որսորդներեն։ Հայերու մասնակցությունը հայրենական մեծ պատերազմին, նոր քիրք, նոր փաստեր։ Ֆրանցիսկո ֆիլմի համաշխարհային ցուցադրությունը կմեկնարկվի մարտի 28-ին։ Սեմինարի 9-րդ օրը ելույթ ունեցավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը։ Ներկաներուն հարցերուն պատասխանեց Արեմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեդա Մելիքյանը։ Սեմինարի ընթացքին քննարկվեցան Սևրի Թաշնակիրի այն կարևոր հոդվածները, որոնք կվերաբերվին Արեմտյան Հայաստանին։ Արձանագրեցին այն փաստը, ըստ որու Սևրի Թաշնակիրը վավերացուցել են շարք մը կարևոր երկիրներ, սակայն այն չէր վավերացված Արեմտյան Հայաստանի կողմէ։ Արեմտյան Հայաստանի կառավարությունը վավերացուց այն 2016 թվականի հունիսի 24-ին, երբ կարգավորվեցավ Արեմտյան Հայաստանի սահմանադրությունը։ Ներկայացնելով Արեմտյան Հայաստանի թիր որոշումը, նախագահն ասաց, որ Արեմտյան Հայաստանի Հանրապետությունը եւ խորհրդարանը եւ կառավարությունը պետք է շարունակեն պայքարը միայն իրավապահական ուղիով, առանց խառնվելու քաղաքական հարցերուն։ Հակառակ պարակային կարող են արիերես բիլանբիսի քաղաքական գործիքներով, որոնք իրավապահական ոչ մեկ հիմք չունին։ Խոսվեցավ ապակաձրակիրներու մասին, որը կարևորություն գուդա երիտասարդներու հայրենաճանաչության եւ հայրենադիրությանը։ Արեմտյան Հայաստանի ղեկավարությունը մտադիր է դարեգան դասը ուսանողի աչակցիլ Պուհի Ոսման վարչավճարով Արևելյան Հայաստանի մեջ ուսանելու համար։ Արեմտյան Հայաստանի դրաբիզոն նահանգի Ակչափատ շրջանին մեջ գտնվող 700-ամյա Սուրբ Միքայել եկեղեցին այսուհետ տեղացի եւ օդար երկրի հասոսաշրջիկներուն գծարայե որպես թանգարան։ Օրտա մահալլեի մեջ գտնվող պատմական գառուցվածքը պահպանված 7 հեթարյա պատմական շինության վերականգնումը ավարտեց մոտ 2 տարի դեված աշխատանքին հետ։ 1988 թվականին Քավարի մեծ մասը հայտարարվել է պահպանվող քաղաքային տարածք։ Պատմական շենքը, որը կբարունակի ինչպես հնագիտության, այնպես էլ ազգագրական նմուշներ, առաջիկա միջներուն լույս կսփրե որպես Օրտա մահալլե թանգարան։ War Gonzon նախագծի հեղինակներ Սեմյոն Բեկովի եւ Դիմոֆեի Երմակով Արցախի փոքրիկ երկիչ Միշա Քրիքորյանի հետ նոր դեսահոլովակ ներկայացուցեր են հայոց բանակի օրվա առիթով։ Նշենք, Իմ Արցախը Սեմյոն Բեկովի եւ Դիմոֆեի գոմե Արցախի մասին պատմող քանի մը ֆիլմերու սաունդթրեքն է։ Ֆիլմերը շուտով կհանձնվին հանդիսադեսի թադին։ Դեսահոլովակը մասնավորապես անդրադարձել է Արցախյան վերջին պատերազմին։ Հիշեցնենք, սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինուժը լայնածավալ հարձակումը սկսած էր Արցախի մեջ, թիրախավորելով նաև խաղաղ բնակչությունը։ 2020 թվականին միջազգային զբոսաշրջային շրջագայություններուցի վերջածվերը 1 միլիարդով կամ 74%-ով դարին վատարակույները զբոսաշրջության համար, այս մասին հայտարարել է ՄԱԳ-ի զբոսաշրջության համաշխարհային գազմագերբությունը։ Գառույցի հաշվարկներով համաճարակի պատճառով ստեղծված իրավիճակի հետևանքով ոլորտի եկամուտները գրջածված են 1.3 միլիարդ դոլարով, ինչը 11 անգամ կերազանցի 2009 թվականի դնդեսական ճգնաժամի հետևանքով գորուսները։ Գազմագերբությունը գնահատել է, որ համաճարակը հարված էր զբոսաշրջության մեջ 100-120 միլիոն աշխատադեղի, որոնց մեծամասնությունը մանր եւ միջին բիզնես են։ ՄԱԳ-ի զբոսաշրջության համաշխարհային գազմագերբության համաձայն համաճարակեն ամենաշատը 84%-ով դուժեր է Ասիա Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանի զբոսաշրջությունը, Մերձավոր Արևելքի եւ Աֆրիկայի մեջ 74%-ով, Եվրոպայի մեջ 70%-ով, Հարավային եւ Հյուսիսային Ամերիկաներու մեջ օդար երկրի զբոսաշրջիկներու այցելութի վգրջածվերը 69%-ով։ Վայրի այդ ձերուտիվը, որոնց Արեմտյան Հայաստանի Վանի քյուրփնար քավարի բնակիչները կպաշտպանեն որսորդներեն, հասել է մոտավորապես 500-ի։ Քյուրփնար քավարի Չեփքենլի բնակավայրի քյուղացիները աչքի լույսի պես կբահեն ոչնչացման վտանգի դա գտնվող վայրի այդ ձերուն։ Նշելով, որ անոնք ապրի նեղ տարածքներուն մեջ, բնակիչները այսպես կսեն. «Մեր խնդիրը հիմնականը որսորդներու հետ է, և ոչ մեկ անծանոթի տարածք չենք ցքեր»։ Ցմրան անփարենպաստ պայմաններուն այդ ձերը գեր գտնելու խնդիր ունին։ Անցյալ տարի ուղղաթիրներով խոտ փերվեցավ և ապահովվեցավ անոնց կերը։ Այս տարի պատկան մարմիններ են գագնկալենք նման վերաբերմունք։ Երևանի մեջ Թոմ Մոսկվի Մոսկովյան մշակութակորձարարական գետրոնի նախաձեռնությամբ դպագրվել է հայերու մասնակցությունը հայրենական մեծ պատերազմին աշխատությունը։ Քիրքը նվիրված է մեծ հաղթանակի 75-ամյակին։
Քիրքի հեղինակներն են Լոմոնոսովի անվան Մոսկվայի Պետական համալսարան Երևանյան մասնաճյուղի թասախոս Ստեփան Ստեփանյանը եւ Երևանի մեջ Թոմ Մոսկվի Մոսկովյան մշակութագործարարական կենտրոնի կորձաթիր դնորեն Վահրամ Ղարաբեդյանը։ Մենակրություն Քիրքի 17 գլուխներու մեջ ներկայացվել է հայացքի մասնակցությունը հայրենական մեծ պատերազմի բոլոր ջոկատները, այդ թվին ասկային ռազմական միավորներուն, բարդիզանական ջոկատներուն, հետախուզական գործողություններուն։ Հեղինակները հավաքագրել են հայերու մասնակցությունը բոլոր ռազմաջոկատներուն հիմնվելով ոչ միայն հայտնի փաստերու, այլ եւ մինչեւ այժմ քիդական շրջանառության մեջ չդեղատրված նյութերու վրա։ Գներգացվի հայերու մասնակցությունը Մոսկվայի, Ստալինգրադի, Գուրսկի ճակատամարտերուն, ինչպես նաև Ղրիմի և խորհրդաճապոնական պատերազմին։ Քիրքը հրադարակվել է Մոսկվա քաղաքի արտաքին տնտեսական և միջազգային գաբերու դեպարտամենտի աջակցությամբ։ Հրոմի Ֆրանցիսկոս Պապի մասին պատմող վավերագրական ֆիլմը առցանց կինոթատրոնները կցուցադրվին մարտի 28-ին Discovery եթերին ցուցադրվել է ԵՏԿ։ Օսկարի հավակնորդ ռեժիսոր Եվգենի Աֆինևսկիի հեղինակած ժապավենին պրեմիերան կայացել է անցյալ տարվա հոկտեմբերին Հրոմի կինոպարադոնին։ Այս մասին հայտնած է Hollywood Reporter-ը իր Instagram-յան էջին, իսկ վերը նաև ամերիկահայ բժիշկ և պրոդյուսեր Էրիկ Իսրայելյանը, որը նաև այս ֆիլմի համապրոդյուսերն է։ Ժապավենը կներկայացնի նաև աշխարհին հայոց թեմ կատարված ցեղասպանության մասին դեղեկացնելու Բաբի Չանքը, ինչպես նաև անոր աշխատանքը դարբեր հարցերու շուրջ, ինչպես օրինակ կլիմայական փոփոխություններու, ներքաղթյալներու, փախստականներու, գանանց հզորացման, սերական բռնության, սահմանային բադերու եւ այլն, քրեր է Իսրայելյանը։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ անսամբլի Քոլե Հոյնարի ստեղծագործությունը։ Դեսարովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։